Տևական դադարից հետո վերաբացվել է Բաղրամյան գյուղի մանկապարտեզը։ Հաստատության 6 տարվա լռությունը խախտվել է երեխաների աղմուկ աղաղակով։ Պարտեզից հետ վարժված շատ փոքրիկների համար ծնողների ժամանակավոր բաժանումը սկզբում դժվար էր, բայց արագ հարմարվեցին։ Հետաքրքրություններ շատ էին, միջավայրն ուրախ։ Ծնողների կարծիքով միջև դպրոց գնալը, պարտեզ հաճախելը կարևոր է երեխայի համար։ Պիտի սովորեն կրթվել, դաստիարակվեն, նոր հաճախեն դպրոց ու դա ավելի է հեշտացնում ծնողի գործը։ Մանկապարտեզի հիմնանորոգումը գործադիր համայնք համաֆինանսավորմամբ սկսել է 2019 թվականին։ 27 միլիոն դրամով ամրացրել են շենքը, փոխել տանիքը, դռներն ու պատուհանները։ Մեկ տարի անց գործին միացել է նաև մասնավորը։ Ներքին հարդարման համար ևս 30 միլիոն դրամ է ներդրվել։ Նաև այգին հիմնել, խաղահրապարակ կառուցել, բակը բարեկարգել։ Ստեղծվել է, այսպես ասած, մի բարեգործական ֆոնդ, որին ներդրում են ունեցել նաև համագյուղացիները, մեր Սփյուռքի հայրենակիցները և շատ շահագրգիռ անձինք։ Խաղասարքերն ու գույքն էլ նվիրել է Focus on Children-ը բարեգործական կազմակերպությունը։ Մանկապարտեզի բացման առիթով ընկերությունը նաև նվերներ էր պատրաստել երեխաների համար։ Տետրա, մատիտներա, ռետինա, ֆլոմաստերա։ Իր ներդրումն է ունեցել նաև Փարակար համայնքը, տեղական բյուջեով նոր տեխնիկա են ձեռք բերել։ Խոհանոցը կահավորել հոգացել, որ մանկապարտեզը շուրջօրյա ջուր և ջերուցում ունենա։ Առաջին աշխատանքային օրը բարձր տրամադրությամբ է սկսել խոհարար Հայաստան Պետրոսյանը, խոստանում է ամեն օր համիտոն կազմակերպել։ Կարող են պատրաստել բիսկվիտներ, կարող ենք պեչենիներ տալ, կոմպոտներ տալ, երեքշաբթի պատրաստել ենք սերկևիլով կոմպոտ։ Բացի նորոգվող և վերակառուցվող քարաշեն մանկապարտեզներից Արմավիրի մարզում նաև մոդուլային տիպի 6 պարտեզ են կառուցում, բոլորն էլ գյուղական համայնքներում։ Արևիկի մանկապարտեզի շինարարական աշխատանքները մենք այցելել և տեսել ենք, ընթացքի մեջ են կառուցվում, 23 թվականին նախատեսվում է ավարտը, և ևս 5 համայնքներում նախագծման, տեղադրման, տեղադիրքի որոշման այսպիսի աշխատանքներ են ընթանում։ Վստահ եմ, որ 23 թվականին այն 5 համայնքներում շինարական աշխատանքները կսկսվեն։ Իսկ Բաղրամյանի մանկապարտեզում ամանորյա տոներին են պատրաստվում։ Հեքիաթների բեմադրման համար դաստիարակներն արդեն հանդեսի փորձեր են սկսել։ Հայկ Պետրոսյան, Լուրեր։